Գաղտնիք չէ, որ հայկական շոու բիզնեսի շատ ներկայացուցիչներ ունեն իրենց սեփական բիզնեսները։ Օրինակ Պրեգոմեշը պատկանում է երգչուհի Սիրուշոյին։ Նարբեն և Աստղիկն ունեին հարսանիքների կազմակերպում զբաղվող ընկերություն։ Սակայն որոշ ժամանակ անց այն փակվեց և նրանք հիմնեցին իրենց սեփական հագուստի բրենդը։ Մենք շարք ենք սկսում, որի շրջանակներում ձեզ կծանոթացնենք հայ հայտնիների բիզնեսների հետ։ Վերջին շրջանում քաղաքի լավագույն վայրերից մեկն է համարվում Աբովյան 18-ում գտնվող Uptown Bar ռեստորանը։ Քչերը գիտեն սակայն, որ Uptown-ը պատկանում է երգիչ Արկադի Դումիկյանին։ Նշենք, որ Արկադին համարվում է հայկական շոու բիզնեսի ամենապահանջված երգիչներից մեկը։ 2022 թվականին վերջինս ռեկորդային դիտումներ է ունեցել YouTube-յան հարթակում։ Տարվա կտրվածքով նա լսարանին է ներկայացրել 5 հիթային երգ, որոնք լայն տարածում են գտել համացանցային բոլոր հարթակներով։ Իսկ 1 տարվա կտրվածքով Արկադիի YouTube-յան դիտումները հատել է 55 միլիոնը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։